Ինչ եք անում, լավ, ո՞նց եք բուժում։ Հենց հիմա այս պահին, գիտեք մարդ, որ հիմա մի տեղը ցավում է, ինձ մի ասեք, որտեղ է, Աֆրիկայում է գտնվում, Հայաստանում է, թե Մոսկվայում, ինձ տարածքը կապ չունի։ Գիտեմ։ Ասեմ ինչու։ Աշխարհի ամենամեծ արագությունը դա լուսի արագությունն է, վայրկյանում 300,000 կիլոմետր։ Դա ես չեմ ասում, դա գիտական ապացուցված է։ Դրանից ավելի արագ մտքի արագությունն է։ Լուսի արագությունից ավելի արագ, դա մտքի արագությունն է։ Օրինակ, ես եղել եմ, ասենք, Վաշինգտոնում, Ամերիկայի մայրաքաղաքն է։ Լուսի արագությունը այդքան չի հասնի, ինչքան ես մտքով հասա։ Այսինքն այդ արագությամբ ես էներգիան ուղարկում եմ։ Ինչպես տեսաք, ինձ որ ֆիզիոթերապիա եմ, բոլորի տաքությունը բարձրացրեցի։ Այդ էներգիայի այդ ուժն է, այդ մտքի ուժն է։ Այսպես նստում եմ կենտրոնում ու սկսում եմ աշխատել։ Աշխատում եք, բայց չէ՞ որ կոնկրետ խնդիր ունի մարդը, հա, ասենք քաղցկեղա, լեղապարկում քարա եւ այլն, էներգիայով կարելի է բուժել։ Նայեք, ինձ քանի տարեկան կտաք։ 60, 60-ն անց։ Այդքան մեծ եմ երևում։ Վայ, այդքան երիտասարդ եք, կներեք։ 50, լավ։ Լավ, մի քանի ամսից լրանում է իմ 75 տարին։ Հրաշալի տեսք ունեք։ Ուշադիր լսեք։ 54 տարի ծխել եմ օրը 2-ից 3 տուփ ծխախոտ եւ թեյի մեծ բաժակով օրը 8 հատ սուրճ, 8 բաժակ թեյի բաժակով օրը 2-ից 3 տուփ ծխախոտ, հատկապես ես ինքս շախմատի սիրողական խաղացող եմ, լուբիցել եմ, մեծ շախմատ եմ շատ սիրում, երբ որ շախմատ էի խաղում, այդ օրը 3 տուփից պակաս չէր ծխվում, ու այդ բաժակները կոֆեի թեյի բաժակներով խմում էի։ Ու իմ հաղորդման ժամանակ ասացի, իմ հաղորդման վաղ, որ ես 54 տարյա ծխել եմ, արդեն թողել եմ հիմա, դրեցի, ասի 54 տարի էլ չեմ ծխելու։ 54 տարուց հետո ես ունեմ կամքի ուժ։ Արդեն գիտեք ինչքան վաղ անցի որ չեմ ծխում։ Մի տարի։ Եղել է պահեր ու բոլորը գիտեն, զարմացել եմ որ չեմ ծխում։ Դրեցի, ասել չեմ ծխելու, վերջ։ 54 տարի չեմ ծխելու, 54 տարուց հետո նոր կսկսեմ ծխել։ Ունեմ գերազանց հիշողություն։ Եվ ես ասել եմ, այսքան ծխելուց հետո թող ինձ տանեն հետազոտման, կասեն այս մարդը երբեք բերանը ծխախոտ չի դրել։ Չմոռանանք, որ ծխախոտի մեջ պարունակում է գիտականորեն 40 տեսակի թույն թութունի մեջ, որը բացասական է անդրադառնում օրգանիզմի բոլոր օրգաններին։ Լավ, ձեր բացառիկությունը ո՞րն է։ Ոչ հազում եմ, ոչ հևում եմ, ոչ, վայ ստեղծացավ, վայ ստեղծացավ, վայ ճնշում ունեմ, վայ գլուխս ցաված, վայ ոչ շաքար ունեմ, ոչ ճնշում ունեմ, ոչ մի բան։ Ո՞նց, պարոն Սարգսյան, ո՞նց։ Որովհետև ամեն մարդ, նայեք իմ հաղորդումները, ամեն մարդ ինքն է իր բժիշկը։ Մարդ պարտադիր առավոտյան որ արթնանում է, բերանի խոռոչից մինչև հաստաղեքը պետք է իր վրա աշխատի։ Սա էլ ավելացնեմ։ 30 տարեկանից հետո մարդկանց թոքերի վերջույթներում կա նեխված թթվածին, շատերը դրա մասին պատկերացում էլ չունեն։ Իսկ ովքեր որ գիտեն, չգիտեն ինչպես կարելի է դա հեռացնել։ Իսկ ես դա անում եմ, մաքրում եմ։ Ոչ հևոց ունեմ, ոչ, ասում, վայ հոգնա, վայ սենց եղավ, վայ։ Ես շախմատի մեծ եմ, ես խաղացել եմ ուժեղ շախմատիստների հետ 8 ժամ, ասում են, դու ռոբոտ ես, չես հոգնում։ Երբ որ ես Ավստրալիայում էի, Սիդնեյ քաղաքում, դե բաներն էլ կբերեմ, կնայենք, որոնտեղ ես չուդաներ եմ ցույց տվել, որոնտեղի պարսիկ բժիշկները, որ ապշել են, ու խոսքով չի, բերեմ այդ բոլոր փաստաթղթերով, դոկումենտացիաներով ցույց կտամ, տեսագրությունները և իրանք են խոսում, որ ես ինչքան մարդկանց այնտեղ կյանք եմ փրկել, տեսագրությունները կան։ Մի խոսքով, այս բոլորը բուժման մասին ընդհանրապես ինչքան, գիտեք ինչ, սա ինչքան խոսեք, շատ կա, էլի, մի բանի մասին չի, որ ասեց, էսի սենց եղավ, այնց եղավ։ Դուք մարդկանց էներգիան եք այսպես վերցնում և սկսում աշխատել։ Մարդու էներգիան ես չեմ վերցնում, հակառակը։ Մարդու օրգանիզմը մի մասը կա բացասական, մի մասը դրական դիսկեր։ Բացասական էներգետիկ դաշտը ես մաքրում եմ, որովհետեւ հիվանդությունների եւ իմ հաղորդումների ժամանակ մի հատ արտահայտություն եմ արել։ Ու հատկապես որ 7 բժիշկ հետ, որից 4-ը գիտություն դոկտոր պրոֆեսորներ են, հայտարարեցի հիվանդությունների 70-80%-ը էներգետիկ դաշտի պակասությունն է եւ օրգանիզմում թթվածության պակասությունն է, որովհետեւ մարդը կառուցված է ինչից, գիտեք։ Ինչից։ Բջիջներից եւ հյուսվածքներից։ Եթե թթվածությունը, եթե պակասում է էներգետիկ դաշտը, բջիջները սկսում են մահանալ, հյուսվածքները սկսում են պատռվել եւ առաջանում է հազար մի տեսակ հիվանդություն։ Իսկ դա պետք է արվի, այդ բոլորը չնչառական վարություն, հատուկ վարություններ կան, որ մարդը կարա երկարակեց լինի, առողջ։ Ամբողջ կյանքս ես կարդացել եմ ու հետաքրքրվել եմ։ Ես ունեմ ընկերներ, բժշկականություն դոկտոր պրոֆեսորներ են, չեմ մեծարում, շատ անգամ ես եմ իրանց օգնել, շատ եղել որ լում է ես եմ իրանց խորհուրդներ տվել։ Ու խոսքով չի, ուղղակի բաներ կա, չեմ ուզում փակագծերը բացեմ։ Կարևորը ստե ներողություն վերջնական արդյունքն է, որ դու արդյունք ես։